Ֆրանսիայի հայկական համայնքի հետ առաջին առնչությունները Արցախի Հանրապետությունը դեռ ազատամարտի տարիներին է ունեցել կամավորների եւ տարաբնույթ օժանդակության տեսքով։ Ազատամարտից հետո շփումները տեղափոխվեցին գործարար, կրթական եւ մշակութային ոլորտներ։ 1997 թվականին Ստեփանակերտում հիմնադրվեց ֆրանսախոս երիտասարդների ակումբը, որի ծրագրերը հիմնականում կրթական եւ մշակութային ոլորտներից էին։ Արցախի երիտասարդությանը տրված է հնարավորություն օգտվել ֆրանսիական գրադարանից, ֆրանսիական տեսադարանից, օգտվել ֆրանսերեն դասերից, որոնք բոլորը կատարվում են բարեգործական հիմունքների վրա։ Այսօր էլ SPF-ի Ղարաբաղյան գրասենյակի շահառուները քիչ չեն, 40-ից ավելի ուսանողներ ունեն, գործում է մանկական խմբակը, իսկ տարվա մեջ երկու անգամ գրասենյակի նախաձեռնությամբ հենց ֆրանսիացիներից կազմված տուրիստական խմբեր են ժամանում Արցախ։ Գրասենյակը նաև բարեգործական ծրագրեր է իրականացնում, որոնցից մեկը ջրամատակարարում է գյուղաբնակ մարդկանց հենց իրենց տներում ջուր ունենալու։ 6 գյուղ արդեն իրականացվել է եւ հույս ունենք հետագայում նորից կիրականացնենք նմանատիպ ծրագրեր։ Երկրորդ ծրագիրը գյուղերում ունենալ մարզադաշտ։ Առաջին մարզադաշտը կառուցվել է Ասկերանի շրջանի Խնապատ գյուղում, երկրորդ մարզադաշտը կառուցվեց անցյալ տարի Նորագյուղում, Ասկերանի շրջանի։ Ֆրանսիայի հետ մշակույթի ոլորտում կապեր հաստատելու ուղղությամբ քայլեր են ձեռնարկվում նաև պաշտոնական մակարդակում։ Արցախի հետ բարեկամության խմբի ստեղծումից հետո այս կապերը կակտիվանան եւ կընդլայնվեն, համոզված է Նարինե Աղաբալյանը։ Այս տարիների ընթացքում այդ համագործակցությունը միշտ եղել է։ 2012-ին Լիոնի թատերախումբն է հանդես եկել ներկայացմամբ Արցախում, իսկ մեր պարիպետական համույթը մասնակցել է Մարսելոն կազմակերպված ֆոլկլորի միջազգային մրցույթ փառատոնին, ու նաև համերգներով հանդես է եկել ֆրանսիական մի շարք քաղաքներում։ Ազգային ժողովի պատգամավոր Վահրամ Բալայանի ակնկալիքները միայն մշակութային ոլորտից չեն, բարեկամության շրջանակի ստեղծումից հետո այցերն ու փոխայցերը ավելի ակտիվ կլինեն, վստահ է Արցախցի խորհրդարանականը, այս ճանապարհին կրկին կարևորելով Ֆրանսիայում գործող հայկական կառույցների եւ հայ համայնքի դերն ընդհանրապես։ Կարծում եմ, որ այդ ջանքերը, ինչպես ցեղասպանության ասպարեզում մենք հասանք որոշակի հաջողություններ արձանագրեցինք, համոզված եմ, որ նման հաջողություններ կարձանագրենք նաև մեր պետականության ճանաչման տեսանկյունից։ Անկան ոչ քաղաքական ոլորտում հարաբերությունների սերտացումը կարող է քաղաքական արդյունքի բերել, լավատես են Արցախում, որպես օրինակ ունենալով ցեղասպանության դատապարտման հարցում Ֆրանսիայում արձանագրված ձեռքբերումները։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Արաքելյան, օր։